Սերժ Սարգսյանն այսօր անակնկալ է մատուցել Մաշտոցի պուրակի բնապահպաններին։ Քաղաքապետ Արոն Մարգարյանի ուղեկցությամբ այցելել է պուրակ։ Ամեն ինչ շատ ճիշտ է, բայց պարոն ջան, այն ինքը քաներ գերեցիկ չի։ Չէ, այն։ Նորից եմ գրկնում, պարոն, ամեն ինչ ճիշտ է։ Քաղաքապետը շատ արժանավետ աշխատել։ Ճիշտ որոշում է կայացրել, բայց իրոք գեղեցիկ չի եւ լավ կլինի, որպես ձևը գտնես, այս ամբողջը ապամոնտաժես։ Բնապահպանները ողջունում են Սերժ Սարգսյանի որոշումը, սակայն չեն կարող չբարձրաձայնել։ Եթե կրպակները անօրինական էին, ապա ինչու դրանք չէին ապամոնտաժվում մինչև Սերժ Սարգսյանի հրահանգը։ Չգիտեմ ինչ քաղաքական կոնտեքստ ունի, ես իհարկե չի ուզի, որ հենց ընտրությունների նախաշեմին լիներ այդ տեսակ որոշում, շատ ավելի առողջ կներ, եթե որոշումը կայացրել շատ ավելի վաղ, որտեղ 80 օր մենք արդեն ստեղ ենք, շատ կուզեի, որ այս որոշումը կայացրել շատ ավելի վաղ։ Բնապահպանների ուրախությունը կիսեցին մի խումբ քաղաքացիներ, որոնք հյուսային պողոտայից երթով եկան պուրակ աշխատավորի տոնը նշելու։ Հիշեցնենք, Մաշտոցի պուրակում ապրիլի 29-ին ոստիկանների եւ բնապահպանների միջև լարված մթնոլորտ էր, սակայն ոստիկաններն այսօր ավելի քան սիրալիր էին։ Փոխոստիկանապետ Ռոբերտ Մելքոնյան նույնիսկ կատակեց մի քանի օր առաջ բռնության ենթարկած բնապահպան Եղիա Ներսիսյանի մասին։ Ես ինչի՞ պտի նեղանում Եղիայից։ Քույր տեղը գիտեմ, արդեն խփեմ, էլ չի ոչի ոչ։ Թելեք փաստը։ Ռոբերտ Մելքոնյանը այսօր նույնիսկ վստահեցրեց, որ հենց երիտասարդների պայքարի շնորհիվ է, որ այգու կրպակները կապամոնտաժվեն։ Իհարկե նա դա չկապեց Սերժ Սարգսյանի այսօրվա այցի հետ։ Ես դա առաջորդից եմ ասել։ Ես ցանկացած լավ պայքարի համար ուրախ եմ։ Հասարակությունը, եթե ունի լավ ակտիվ կենսադիր որոշում ունեցող քաղաքացիներ, երիտասարդներ, այդ հասարակությունը ապագա կունենա։ Նայն է Սարգսյան, IPF։